Հայաստան համայնքական հիմնադրամն արդեն 24-րդ տարին կենսական կարևորության ծրագրեր է կյանքի կոչում, ավանդական դրամահավաքներ կազմակերպում աշխարհի տարբեր պետություններում անցկացվող միջոցառումների միջոցով։ Գրեթե 40 դար այն իրարակելություն իրականացնում է Հայաստանում ու Արցախում։ Հեռուստամարաթոն 2016-ին նպատակն է հավաքագրված միջոցներով վերականգնել պատերազմի հետևանքով տուժած բնակավայրերը, ինչպես նաև կառուցել տներ անօթևան մնացած մեր հայրենակիցների համար։ Ես այս առումով ասեմ, որ քարորյա պատերազմից հետո մեր մարզ ևս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանից ընտանիքներ եկան ժամանակավորապես բնակվելու։ Պետք է նշեմ, որ դրանցից մեծ մասը արդեն վերադարձել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, սակայն մասնավորապես այն գյուղերը, որոնք քարորյա պատերազմում մեծ ավերածություններ գրեցին, այնտեղ մենք բավականին մեծ խնդիրներ ունենք, և դրամահավաք մարաթոնի հիմնական նպատակն է վերականգնել այդ ավերված տները։ 2016-ի նոյեմբերի 19-ին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում վաղ առավոտից մինչև օրվա վերջ կանցկացվի Լոռու մարզային մարաթոն դրամահավաք 2016-ը։ Լոռու մարզը միակն է, որտեղ նմանատիպ միջոցառում է կազմակերպվում հեռուստամարաթոնին ընդառաջ։ Հանգանակված ողջասույթն էլ կփոխանցվի նոյեմբերի 24-ին կազմակերպվելի համահայկական դրամահավաք մարաթոն 2016-ին։ Ես վստահ եմ, որ մեր հայրենակիցները, մեր լոռեցիները կունենան բավականին ակտիվ մասնակցություն։ Նախորդ տարի մենք հավաքագրել ենք 12 միլիոն 500 հազար դրամ, մոտավորապես այս գումար, և հուսով եմ, որ այս տարի ևս բավականին բարձր մենք արդյունքներ կարձանագրենք, որովհետև ես վստահ եմ մի բանում, որ ճիշտ է, հաշվի առնելով սոցիալական ծանր իրավիճակը, բայց երբ որ մեր երկրի համար կարևոր մի գործառույթի դրամահավաք լինում, մեր ժողովուրդը դառնում է մեկ բռունցք, այդ թվում նաև մեր մարզը։ Այս փորձը մենք ունեցանք նաև քարորյա պատերազմից հետո, քանի որ քարորյայից հետո այդ օգնությունները համակարգում էր մարզպետարանը մարզպետի գլխավորությամբ, մենք ևս բավականին մեծ օգնություններ ուղարկեցինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Մարտակերտի շրջանի բնակավայրերի շենացման նպատակով նախաձեռնության համար բացի կանխիկ տարբերակը գործում է նաև փոխանցումով։ Տարբեր բանկերում բացել է հաշվե համարներ, որը ուրեմն մամուլում և մեր կայք էջում տպագրված են, այլ մեր մարզպետանի ֆեյսբուքյան էջում, և մեր քաղաքացիները կարող են նաև իրենց փոխանցումները կատարել համապատասխան հաշվե համարներին։ Այնպես որ այս անգամ ևս ես կոչ եմ անում մեր լոռեցիներին, մեր հայրենակիցներին ակտիվ մասնակցություն ունենալ մեր հայրենիքի շենացման մի մասնիկի գործում։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։